Իմ գործընկերներ Ալբերտ Սերոբյանը եւ Աշոտ Մնոյանը շարունակում են աշխատել Երասխում, այս պահին կապ հաստատենք նրանց հետ, տեսնենք թե այլ ինչ նորություններ կհայտնեն։ Ալբերտ, խնդրեմ, դուք եթերում եք։ Բարի երեկո Թերեզա, նորից բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք աշխատել Երասխում, այս պահին իրավիճակն այստեղ հանգիստ է, ժամը 13:45-ին Երասխի դիրքերի ուղությամբ տարբեր դրամաչափի զենքերից հրադադարը խախտելուց հետո թշնամին լռում է եւ մինչեւ այս պահը չի կրակել։ Մենք մեր դիմաց հենց այս պահին այն գործարանն է, որի ուղությամբ այս առավոտ ադրբեջանցիները խախտել են հրադադարը, թիրախավորել այդ քաղաքացիական օբյեկտը եւ վիրավորել երկու օտարերկրյա քաղաքացիների, եւ սա հենց այն ճանապարհն է, որտեղով ժամել առաջ վտանգավոր էր երթևեկելը կամ այստեղ պարզապես գտնվելը, այդպես մեզ ասել են որոշ պաշտոնյաներ առավոտյան, եւ մենք փորձել ենք մոտենալ Երասխում կառուցվող մետալուրգիական գործարանի։ Ինչպես նշեցի, այս պահին այստեղ հանգիստ է, գյուղացիներն իրենց սովորական առօրյային են, անցել են իրենց օրվա կարևոր գործերին, իր կարևոր գործին է նաև այս պահին Երասխի վարչական ղեկավարը Սաուլ Այվազյանը, հենց այս վարկյաններին փոխում է Երասխում տեղադրված Հայաստանի Հանրապետության դրոշը, ինչպես գիտեք հարգելի հեռուստադիտողներ, Երասխում է գտնվում մեր հանրապետությունում գտնվող ամենամեծ եռագույնը, 12 մետրանոց դրոշը հենց այս վարկյաններին փոխում են, փոխարինում են նորով, մեզ ասացին, որ նախաձեռնել էին դա ավելի շուտ անել, քանի որ հինը մաշվել էր եւ քամին մի փոքր վնասել էր մեր դրոշը եւ պետք է ավելի շուտ փոխեին, բայց քանի որ իրավիճակը վերջին օրերին լարվել էր գյուղում, թողել էին հետոյի եւ հենց այս վարկյաններին են փոխում դրոշը։ Այս պահին հավանաբար այդ կադրերը ձեր էկրաններին են եւ տեսնում եք ինչպես է փոխվում մեր եռագույնը, մենք էլ ենք հետեւում այդ ընթացքին։ Թերեզա, ընդհանուր եւ հարգելի հեռուստադիտողներ, ընդհանուր այս պահին իրավիճակը հանգիստ է, ոչ մի կրակոց մենք չենք լսել ժամը 13:45-ից, ինչպես պաշտպանության նախարարությունն էր հաղորդել, եւ մենք շարունակելու ենք այստեղ աշխատել, փորձել իմանալ բնակիչների մտահոգությունները, իրենց տեսածները, լսածները եւ այդ մասին կպատմենք ավելի մանրամասն ամասն հետո։ Այս բարի համար այսքանը, Թերեզա։ Շնորհակալություն, Ալբերտ, հարգելի հեռուստադիտողներ, Երասխից մեզ էր միացել Ալբերտ Սերոբյանը։